Keza Evet. yapmışsın. Güzel. Bravo. Bara sireli gezertiner. Բոլորդ գիտեք, մենք պատրաստել ենք հանդրագիր, ուղված Այգեզարդում իրականացվող իրականացվելիք հանքարդյունաբերության գործընթացի։ Հանրագիրը ներկայացվել է մի քանի պետական մարմինների, որից հետո տեղի ունեցել տվյալ պետական մարմինների հետ շփումներ և նամակագրության իմաստով և իրական հանդիպման ձևաչափով։ Ուզում ենք վերջի ժամանակներով տեղ ունեցած նշված իրադարձություններով ձեզ հետ կիսվել, ձեզ իրավ եկել, և այս հանդիպումը այդ նպատակն է հետապնդում։ Ինձ և Գարիկին բոլոր լավ ճանաչում եք, համագյուղացիներ ենք, Գևորգը նախորդ հանդիպմանով է մասնակցել, ինքը Դանիայից խոշոր ներդրող է հենց գյուղատնտեսական ոլորտում, և մեր այս կազմակերպչական մարմնի առաջատար անդամներից է։ Սկսենք հանդիպումը, ով է ուզում առաջինը Ես արտահայտել։ ողջունեմ այգեզարդիներին, բայց թույլ կտաք նաև ասեմ, որ այո, այգեզարդը բացվելի աղետաբեր հանք երկ կարված ազդակիրա, ազդեցություն կրող համայնքը ճանաչվել, բայց հաստերը այն են, որ ոչ միայն այգեզարդն անգնելու հարվածի տակ, այլ նաև ընկնելու այգեպատ հայմանքը, Սաղմյանն էլ ընկնելու է քաղցրաշենը, որոշակիորեն նարեկը, վեդու բանավանը, ոնց է կոչվում, նախկինում ուչխոզ էին ասում, գինևեց գյուղը և այլ շրջակա համայնքները։ Մոտապես 10-12 հազար բնակիչ ունեցող հոտին, ամբողջությամբ վնասվելու և բնակության համար անպիտան դառնալու, ուրեմն ռիսկի, բարձր ռիսկի մասին ենք ասում, նորից հավաքվելով կիսվենք։ Ինչ ունենք այս պահին։ Կազմակերպություններից մեկը հայտ է տվել, որպեսզի Այգեզարդի վերևում Տարմիսարի Այգեզարդ այգեպատ համայնքների գերեզմանոցից 730 մետր հեռավորության վրա կազմակերպի հանքի մեծածավալ ահռելի ծավալներով, ուրեմն արդյունահանում և վերամշակում տերմինն է հաստատվելու նաև հնչում, ինչը մեզ հուշում է, որ ռիսկ կա, որ ոչ թե ավազ տանելու մասին կարախոս գնա, ընդհանրապես ցեմենտի գործարանի մասին կարախոս գնա, ներքևի վերևում։ Նշվում է փաստաթղթերում պայթեցում տերմինը, նշվում է 2 հերթափոխ, այսինքն ոչ թե 8 ժամի, այլ 16 ժամի ռեժիմով։ Եվ մենք որպես խնդիրը ուսումնասիրած մարդիկ, մենք պարտք ենք համարում կիսվել բնակության հետ այն ռիսկերով, որոնք կան։ Եթե ամփոփ ասեն, ռիսկի մաքսիմալ դրսևորումը կարա լինի այս տեսքով. Այգեզարդում 16 ժամ շարունակ պայթեցումներ են լսելու, փոշին պայթեցումից բարձրանալու է ունստի համայնքի վրա, համայնքի գյուղատնտեսության այն պտղաբուծության բանջարանոցային բոլոր իմաստներով, բոլոր ուղղությունները փոշու մեջ կորելու պատճառով դառնալու են ոչ իրացվելի, ֆուրը գալու է, ասի կներեք, ձեր ապրանքը չենք տանում, որպես ծիրանը հողի մեջ է կորած, դեղսներ, սալորներ, խաղողներ, լույսներ։ Մենք Արորիայում լսելու ենք այդ պայթեցումների ձևները, այսինքն պոլիգոնում ենք մեզ գալու, զուգահեռաբար իրենց ներկայացրած ծավալները օրեկան 300 բեռնատար տեղափոխելու ծավալներա, նորից եմ ասում, իրենց ներկայացրած թղթով ներկայացրած ծավալներ, 300 բեռնատարը
Դա երեք հավերնատար տեղափոխումը, օրեկան, խնդրում եմ ուշադիր եմ թվերին և հասկանալ ինչ պահետի մասի կարա խոսքը լինի։ 300 բեռնատար բարձրացնելը նշանակում է 300-ն էլ պետքա դատարկ ձան, որ բարձրացնեն 300-ը, 600 մեքենա այգեզարդի կենտրոնական փողոցով օրեկան գնալու ռիսկի մասին ենք մենք խոսում։ Հաստատքով էսա հանքարդյունաբերման հայտ տված կազմակերպությունը հաստատքով տվելա էս ծավալները, որ հանքարդյունաբերությունը անի։ 600 բեռնատարը դա նշանակում է, որ հարգելի այգեզարդներ, քասի որ դուք որ հել ուզենաք ավտոյով քշեք կենտրոնական փողոց, գալու կանգնեք, մի 10 րոպե սպասեք, որ ճանապարհն ազատվի, նոր կարող եք մտնել գլխավոր փողոց։ Կամ ասեք, արա այն հողոտ փողոց չհելնենք, էլ այնտեղ օրու մեջ մի հատ ավտո են խփում գրզավիտի տակ, ծնվան եւ այլն, այսպես սենց երկար, սենց ուրեմն 600 մեքենան բարձա, չէ՞։ Կամ կենտրոնական փողոցով չեք երթել։ Կենտրոնական փողոցի վրա գտնվող տները ես չեմ ուզում ուղղացված, ահա զանգող, ինչ-որ ահա գնացող, ինչ-որ տերմիններով ողողեմ ես խոսակցությունը։ Դուք արդեն եզրակ ասեք, եթե 300 բեռնատար բարձած գնա, հետո 300-ն էլ դատարկ գա, որ այդ 300-ը գնա, այսինքն օրը կայուն 600 բեռնատար։ Եվ էստեղ մի հատ բան նկատենք, երկու սմենով արած այն բանի համար, որտեղ մի սմենով 300-600 բեռնատար չես կարա կանգնել։ Երկու սմենով, երկու հերթափոխով 16 ժամ, 2 հատ 8 ժամ տևողությամբ արած այն նպատակը, որպեսզի այդ հասցնեն այդ ծավալը տանեն, հա, որտեղ եթե մի հերթափոխի թույլտվություն է սպային կոզեն, հետագայում ժողովրդը կասի, լավ, հասկացանք, մինչև ժամը 6-ը, 7-ը, բայց ես մինչև ժամ 11-ը տանեմ ավտոները, այսպես հարցը կա։ Ուրեմն այս ծավալների պարագայում ամեն մեկս եկեք պատկերացնենք, պատկերացնելու համար շատ մեծ ֆանտազիա պետք չի, ընդհանրապես մի բեռնատար այսօր լինում է, չէ՞, օրվա մեջ կամազով տանում են 3-4 ավտո տանում են օրվա մեջ։ Տեսեք հետևից ինչքան հող ապահովում, ինչքան այդ ավտոն նեղությունը տալիս։ Եվ այդ 3-4-ը բազմը պատկեք 150 անգամ ավել, այսինքն 3-600 ավտո։ Ես 600 բեռնատար Երևանի փոշոտ փողոցներում չեմ պատկերացնում, օրինակ միջպետական է Արտաշատ Երևանի ճանապարհին, որ 600 ավտո բեռնատար գնա, ես չգիտեմ այդտեղ շարժի ինչ տեղում է։ Այս կազմակերպությունը իր տված հայտով, իր աշխատանքային օրերի, ժամերի եւ այլնի կապված հարաբերեն ենք ստացել ենք, ապացուցված է, դա ստացել ենք այդ թիվը։ Բանավոր ես 2-3 արդեն մարդուց եմ լսում, որ հանրային լցմանը մարդը եկի ասել է, որ չէ, գիտեմ 3-4 մեքենա, հետո այնտեղ շուտ լսում են 3-4 անգամ 4-ի մեջ քանի ավտոյա մտնում, ես չգիտեմ, բանավոր այլ բան ասե, բնականաբար ծավալը հանքարդյունաբերության հայտի այնքան է, որ ոչ մեկ չի նստի կարգա, հույսը դրա վրա է եղել, որ չի նստեն, չի նստի կարգա, ընդհանրեն 236-0 AGN անկյունը գրած է, 14 միլիոն կուբամետր, խորանարդ մետր ծավալա, եւ այդ թվերը հույսը դրելա դրան, որ բանավոր ինքը հետևենք իրը, հավանավորով շատ մեղ, շատ ստիստիվ անշ է, ըստ էության 3-4 մեքենան ես խնդիրը չեմ մեծ հաշվով, խնդիր չկա բացատրել, մենք այդ խնդիրը չունենք։ Հիմա տեսեք, մեր խնդիրն է, որպեսզի տեղեկացնենք մարդկանց, համայնքը հելելա ոտի, մեր խնդրանքով շնորհակալ ենք բոլորին, 2300 ստորագրություն, 100
դրսից մեր Սփյուռքի ընկերներն են արձան ընկերին 100 հոգու անունից, 100 ստորագրություն թվային հեռավար ունենք, 2300 թիվը դա 3500 թե 3800 գրանցված բնակչի, դա այն չի, որ կեսնա մասնակցել, հաստացի այսօր ցավոք սրտի ունենք հենց այդքան բնակիչ, մոտ 100-ի կարգի 50-ից 100 բնակիչ կարողա չենք հանդիպել, որտեղ մենք մեր ընկերները, որոնք որ ստորագրավակը կազմակերպել են, ըստ էության որտեղ չունենք մեկ կողմնակից, մի կողմնակից չի եղել, որ անկի կողմ լինի, բայց մեր ստացած ազդակները այն մասին են, որ գրեթե բոլորը ստորագրել են, վերջում մենք ունեցել ենք 2300 ստորագրություն, սա խոսում այն մասին, որ բնակվում են այդքան քիչ մարդիկ այդ իզա։ Ինչ են բնակվում այդքան քիչ մարդիկ, որովհետև գյուղը իր ունեցած գյուղատնտեսական հողատարածքներով, ցանքատարածություններով կարացել է պատմականորեն այսքան մարդկերը, որևէ մեկը ինչ չի կարա հուշի, համոզի, որ 5000 հոգի երջանիկ կարար ապրել և թողե գնացել է Ռուսաստան։ Սոցիալական բաները բավարարված չի եղել պահանջմունքները, իսկ դա գալիս է գյուղի դեպքում այն պատճառից, որ ուրեմն գյուղը չի կարողացել կերակրի 4-3800 հոգի, մնացել է տակը 2300 կամ 400 բնակվող։ Սա ինչով է կարևոր, որ եթե մենք այս հանքարդյունաբերությունը ինչ-որ մի կերպ այս մարդիկ կարողանան այդու հանդերձ շահագործեն և վնասեն մեր եղած գյուղատնտեսությանը, այդ ինչ-որ կա այս պահին, իսկ վնասը անխուսափելիորեն լինելու է, մենք ամեն 10 տարի կկրճատենք 500 բնակիչ, և մոտապես մի, չի գիտեմ, 20-30 տարի հետո կունենանք հաշված թվով բնակատեր, այսինքն կլինի բնակավայր ուրվական, որպեսի ապացուցեմ իմ տեսակետը, ասեմ, որ այն բնակարանաշինությունը, որը լինում է կենսական ակտիվ բնակավայրերում, չեմ ուզում ստե Երևանի օրինակը վերել միայն էլ, Երևանի գյուղը չեմ ուզում համատեմ, արհեստական առավելություն չեմ։ Այգեզատում նոր բնակավայրերի, եթե կառուցումը, դրանք շատ չնչին են, չնչին նոր տներ են սա, դա ապացուցումը իմ ասած ուրեմն թեզը։ Ինչ ենք մենք արել, մենք այս պայի դրությամբ լավ հասկանալով, որ հետագայում, երբ որ ինքը բերի, այդ հանքը դնի, շահագործի, ունենանք հիվանդությունների շատ մեծ ծավալ, մեկ, ունենանք հանքարդյունաբերության գյուղատնտեսության ոչնչացում, ունենանք քոշու մեծ ծավալ, չէ՞, և այդ ժամանակ, երբ որ գնանք դատի տանք, չգիտեմ, տղայական ձևերով փոխեն ներգործել կամ ինչ-որ բան, հատկապես իրավական դաշտ մտնելու պարագայում, այսինքն դատարանի դատական ճանապարհով, որպես վնասական ճանաչելու ճանապարհով փակենք, չէ՞, այդ ժամանակ դատարանն էլ հանգնել, ասել է ժողովուրդը, դիսետքի բազար չի, դե թիվ պետք դառնաս, հիմա հա օդի մեջ այսքան հող կա, կարաս ապացուցես, որ հանքից առաջ այդ հողը չի եղել, որպեսի մենք ապացուցենք, մենք ի ուրախություն բոլորի, մենք այսօր մեր Գևորգի ակտիվ մասնակցությամբ, մեր Զարինի, որտեղ տեխնոլոգիան ինձ է ծանոթ, մեր քննարկումներով եկան Գևորգը, քանի որ դրսում է ապրում, իր բարեկամների հետ կապվեց, Հակոբյան Զարինը, մեր Հակոբ ընկերոջ քույրնա, չէ՞, ապրեք շատ գեցեք, ձեռք ենք բերել Ամերիկայից, ուրեմն, օդի որակը ստուգող և արձանագրող համակարգ, որը արդեն ուրախություն բոլորի Հայաստանում է, դա կտեղադրենք առաջիկայում, օրերի երևի կտրվածքով, կտեղադրվի այգեզատում,
Բոլոր այգեզարդիներին եւ աշխարհասփյուռ եւ սեղում ապրող իրենց հեռախոսների վրա կտրվի հնարավորություն անվճար ընթացքում ընթացիկ դիտելու այդ օթի որակի ցապանիշի ցուցանիշները, մենք կվարենք մաթյան արձանագրում կանենք, որ մարտի ենթադրենք 10-ին այս օթն է ունեցել, մայիսի 4-ին այս օթի որակն է ունեցել, եւ հաջորդ տարիներին, երբ որ մայիսի 4-ին կարա մի քիչ շեղվի, հաշ չկա, բայց միջին վիճակագրական ցուցանիշը շեղված կլինի նախորդ տարիների, այսինքն հանք չեղած տարիների ցեղացանք, ինչ լավ անջին, չէ՞, այդ տարիների ցուցանիշից այդ ժամանակ մենք մեր ձեռքին կունենանք չափելի ցուցանիշներ, որը հետագայում կօգտագործվի որտեղ որ պետքա։ Հաստական տվյալ դառնում չափելի մետրիկայով հոսեցությունը դառնում, թե որ մենք չենք ունեցել վատ օթի որակը, ձեր դնելուց հետո ունենք։ Իդեպ ես այսօր ազդակ ստացա, այդ մասը թողենք, խնդրենք Արփինեն ներկայացնի, բուժ հաստատությունից փաստաթ խտերի հետ կապված, Արփինե ջան, խնդրում դու ներկայացրա քո ունեցած ինֆոն, ես դրա վրա մի փոքր վերլուծությամբ կիսեմ, խնդրեմ Արփինե ջան։ Ինչպես գիտեք, մեկներով լեսմանը ներկան աղալ, այնտեղ երբ որ նախագծի ռիսկերը ներկայացնում էր դիգնդիկ սպրի մասնագետը, հարգելի Քրիստինեն, ինքը անձամբ խոստովանեց, որ դիմելը մեր բուժ ամբուլատորիա ներկա բնակչության, ազգացի բնակչության առողջական վիճակի վերաբերում է ստանոթային և այլն, ստատիստիկա ստանալու համար, թե հիմա ինչ ստատիստիկա կայք հիվանդությունների առումով, և բուժ ամբուլատորիան այդպիսի տվյալներ չունի, միայն մեր բուժ ամբուլատորիան չունի ամբողջ Հայաստանի մասշտաբով, բայց վիճակագրությունը, ստատիստիկաներ չեն մշակում, գոյություն չունեն մեխանիզմներ, հապա, եթե չկան այս պահին համապատասխան ես խնդրում եմ Արփինե ջան, այդ մասը ես ուզում եմ իր, եթե նկատեցիք անցումը իմ ներկայացրած օթի որակի մոնիտորինգի սարքից, անցումը այս առողջապահության համակցած սլացիկ եղավ, այդ ինֆորմացիայի շնորհակալություն, ես ուզում եմ դրա ռիսկը ասեմ բնակության։ Ընկերներ, տեսեք ինչ են անում, հանք արդյունաբերողը պարապած, ինքը կարող է երեք չառաջորա բացվել, բայց իրանք պատական պատկաս չեն հավաքում իրանց կողքը, որ իրանց խորհրդան ոնց։ Այս պահին դիմը այգեզարդի բուժ հաստատություն, ասում ախպեր ջան, թիվ տուր, քանի սիրտանոթային ունես, քանի շնչառական հիվանդ ունես։ Բուժ հաստատությունն է, ինքը բուժող հաստատություն է, ինքը հաշվապահական կանտորա չի, տվյալների հավաքագրման կետ չի, ինքը ասում է ունեմ, կամ ասում է պարապ չեն, կայ ախպեր ջան, մասնավոր մի հատ կազմակերպություն դա դիմի, ասի բուժ հաստատություն, մի հատ դու քանի սիրտանոթային հիվանդ ունես, քանի թոքի հիվանդ ունես, ասում է հարց չկա, դե փաստաթղթով դու կնիքած սիրուն տալիս է, ենթադրում է բուժ հաստատությունը, տալիս է հանք արդյունաբերություն, որ մենք տվյալ չունենք, քանի սիրտանոթային հիվանդ կա մեր մոտ, քանի թոքային թոքերի խնդիր ունեցող կա, այն կոպիտ ասես ցրելու, որ լավ են անում, ես մեղադրանք չի դա, ճիշտ են անում, ես վտանգ եմ իրան ներկայացնում, շահագործումից հետո, հանքի շահագործումից հետո, երբ որ սիրտանոթային հիվանդությունները 50%-ով աճեն, ասենք այգեզարդը ունենա ենթադրենք 500 կամ 300 սիրտանոթային հիվանդ, ունենա թոքերի խնդիր ունեցող, չգիտեմ, 200 երեխա աստաշյանի, ոնց որ այս պահի դրությամբ Արարատում է, նույն տիպի գործունեությունը ծավալելուց Արարատը այս վիճակում է այս պահին,
Այդ ժամանակ նորից իրանց դատի ենք տալի, ասում ենք, ախպեր, կայնեք, ընկեր, ինչ եք անում։ Ինքը ասում է, խի, ասում է, որտեղ հիվանդությունը վեգալ է գյուղս։ Ասում է, ես թուղթ ունեմ, որտեղ գրած է, որ տվյալ չկա, թե ինչքան հիվանդ է եղել, ինչեր իմ օգտագործելը, հետևաբար, եթե դու բնակությանը 50%-ն է հիվանդ լինի, դու չես կարա ասես, որ ի պատճառով է եղել։ Որովհետև ցանկացած մեկ թիվ, ենթադրենք 300 հիվանդը, պետք է համեմատես նախորդ ժամանակաշրջանի թվի հետ, որ ստանաս, որ ինքը աճել է։ Եթե նախորդ ժամանակահատվածի թիվը չկա, թե քանի հիվանդ է եղել, ո՞ս կարանք ասենք, որ այդ թիվը ավելացել է։ Պատկերացրեք, չէ՞ ինչ են անում։ Հիմա հանքարծունա վերողը, հայտ տվողը, երբ որ հատուկ դիմել է մեր բուժ ամբուլատորիային, որ քանի սիրտանոթային և թոքային ունի, դա գիտեք ինչ է նշանակում։ Ինքը բացահայտել է, թե ինչ արնելու մեր հետ։ Ինքը բացահայտել է, որ և սիրտանոթայինի, և թոքային հիվանդությունների գծով պրոբլեմա ունենալու այգեզարդը։ Եվ իրա սիրում փաստաթղթավորել է, որ հետո իրա դեմը բան չդնի։ Փաստաթ։ Հետևաբար ես կարծում եմ, որ մենք Աթինե ջան, հիշենք դա անենք, որ մենք պետք է բուժ հաստատությունից դիմենք բուժ հաստատությանը, խնդրենք ասենք հարգելի, սիրելի բժիշկներ ջան, ձեր ցավը տանը, մենք գիտենք ձեր առաքելությունը բուժելն է, թիվ հավաքել սրան նրան տալը չի, բայց խնդիրը ստե մի հատ գլոբալ է, եկեք այդու համբերց չգիտեմ, թե բանից կամավորներից մարդ դնենք, մատյաններից հանենք, մեր թիվ ստանանք, որ ախպեր ջան, մենք 2024 թվին այգեզարդում ունենք ընդամենը 30 սրտի պրոբլեմ ունեցող, 3 հոգի երեխայա մի քիչ վատ քրշտում, վերջ, վաղը որ այդ 30-ը դառնա 300, ասենք տես դու թուղթ ունես, մենք էլ թուղթ ունենք։ Ես խնդրում եմ դա անպայման անենք, եւ ես հաստատ լսելու եմ իշխական կենտրոնի մեր ընկերներ, ընկերները, որոնք ղեկավարում են հատկապես, ես խնդրեմ, որ այդ արձագանքների լուրջ վերաբերվեք, այդ տվյալները անեք հաստատվորը ստակ, մենք էլ եւ համոզված եմ, որ մեզ էլ մեզ լսելու են, մեզ լսում են եւ իրավասու մարդիկ եւ այդ հանքի ուրեմն շահարու դեմքերը, կազմակերպությունը հանքի լսում, որ ընկերներ, մենք շատ լուրջ ենք հարցին կտած, եթե մեր հետ հավես չեք ունենալու, եկեք մեր մոտ մի բացեք, որ ուզում եք գնացեք, բացեք, եթե տարածքի, բացվող տարածքի բնակչությունը մերպես լուրջ վերաբերմունք չունի, այ ինքը թողոտ շինչի, ինքը թող փոշին շինչի, ընգածին չի կարելի դերկայինը սկզբում կոս։ Համի, ինչա համարեմ սենց կոպիտ ասում, որտեղ մենք միայն այս հարցի հետ քննի չունենք, այս տարածքը այգեզարդին հարող տարածքում սա այս պահին քննարկվող երրորդ հանքն է, երրորդ հանքն է, մեկին տված է արդեն թույլ տվություն, որը բարեբախտաբար չի օգտագործի, հուսով ենք չի օգտագործի, երկրորդը այս դիգն դիգնա սպն, ուզում հասկանում անունը դնողի հոգեվիճակը, գլխի վրա ընկած է եղել փոքր վաղքի չէ, մանկական տրավմաներով անունն է դրել։ Երրորդը հարակից կողքի համայնքում կոնկրետ ցեմենտի գործարանի մասին է խոսքը, եւ պատկերացրեք, ինքը ռեալ դառնում է հանքերի գյուղ, ինքը ռեալ դառնում է գյուղ, որը որ որտեղ ապրել է հայտնի վտանգավորը։ Այն հնարավորությունը, որ մենք այսօր մենք այդ պիտի գնենք, որ այդ ամեն ինչը չլինի, չլինի այդ ամեն ինչը, այդ ամեն ինչը աղետա լինի։ Ես ուզում եմ ճիսվեմ նաև, որ մենք հանդիպում ենք ունեցել համայնքի ղեկավարի հետ, Արտաշատի քաղաքապետի հետ,
համայնք հանդիպումը անցել է շատ կարուցողական արգալից միջավայրում, մթնոլորտում, մեզ հարգելով ինքնա եկել համայնք ու հանդիպում ենք ունեցել, քննարկել ենք այս ամեն ինչը, մենք վտանգները ներկայացրել ենք, վտանգը ծավալն է, 600 մեքենա օրեկան, վտանգ 2-ը պայթեցումն է, վտանգ 3-ը այդ 600 մեքենան մեր գյուղի տարածքով տանելու ճանապարհով պարալիզացնել գյուղը եւ 2 տարվա մեջ միանշանակ ոչնչանալու ասֆալտը եւ բարեկեցությունը, որ մենք մեր ջանքերով, այսքան տարապանքներով վերջապես ունենք, վայելում ենք ճանապարհներ եւ այլն։ Եվ ինչ ենք, ինչ արդյունք ունենք, ուզում եմ թեթև դիսեմ բոլորիդ հետ, համայնքի ղեկավարը մեզ ներկայացրել է, որ միանշանակ չի անտեսի մեր կարծիքը, չի անտեսի ժողովրդի ստորագրահավաքով արտահայտված կամ արտահայտությունը, ամեն ինչ կանի, որ օրինական ճանապարհով ամեն ինչ գնա, բայց նաև չի խոսելա, որ որպես պետական այր կարևորումը հանքի եւ ընդհանրապես այլ գործունեության տեսակից, ուրեմն վճարվող հարկերի հանգամանք, այսինքն ինքը պարզ ներկայացրել է, որ չի խոչընդոտի բիզնեսի, ուրեմն տարբերակի, սա ինչ է ըստեղության, սա ըստեղության օբյեկտիվ անկյան տակ մեզ ներկայացնում, որ կշերքի էժ նժարին էլ են դնում ժողովուրդ, ձեզը չեմ անպեսում, բիզնեսին է չեմ անպեսում, համի գնդակը ժողովրդի ձեռում է, եթե ժողովուրդը ինքը իր նժարը չծանրացնի, այն է անընդհատ տակ, անընդհատ ակտիվ, անընդհատ ուշադիրա լինում այս թեմային, որ ստեղ կա եւս մեկ լսում, հանրային լսում կա, այդ լսմանը պետք է մարդիկ իրենց ոչ թե տանից մի հոգի գա, չեմ ուզում ասեմ, ոչ թե այդպես ձևական ամեն փողոցից, ապեր դու գնացիր, չէ, այս ժամանակ չունեցա գնալու, ասես, չէ, պետք է մասնակցություն կա ունենա, այն ծավալի, որ ես իրեն բաժին ընկած կշերքի նժարը ծանրացնի այնքան, որ եւ կներեք պետական այրերը իրավասու, եւ նախարարությունը, եւ համայնքը, եւ խոշորացած համայնքը, եւ բոլոր ասեն, ապեր գործ չունեք ձերանց, սրանք հանց է, ոնց որ ժամանակին էին անում 100 տարի առաջ, հերու խմող իմ ազգակիցն է, հերու խմող դարգալոցին է, ոնց որ ժամանակին էին առաջ, գործ չունեք ձերանց, դա մեզ հարմար է, գործ չունենալու բանը, մենք այդ ուղղությամբ զարգացանք, լավ գանք, ոնց որ որպեսի սիրտներս չճաքի բան ենք անում, մի քիչ հումորային բաներ ենք անում, միջակայքեր ենք սահմանում մեր համար, այնպես որ ճտրակ ենք էլի, դեպ աղետը մենք հասկանում ենք ինչ ծավալն է արվում, բայց գանք բան, ընկերներ, 3 հանրային լսում է տեղ ունեցել, մենք չենք իմացել դրա մասին, ես երրորդի մասին, սորորդ լսումը, սորորդ լսումը վերջի լսումն է, մենք ստանում ենք խոստում, այդ լսումը կարա Երևանում էլ անցկաց, ըստ օրենքի 4-րդ լսումը կարա տանի Երևանում անցկաց, մենք ստանում ենք տեղեկատվություն, որ դա այգեզարքում անցկացվել 4-րդ լսումը, եթե Երևանում անցկացվեց 300 մեքենա պետք է հենց գնանք Երևան, կանգնենք այդ լսման տեղը, թե որ ճանապարհը կփակվի, այդ մենք գործ չունենք, մենք ոչ թե մեր խնդիրը չի, մենք ուզենք ճանապարհը չփակվի, բայց 300 մեքենա գնում են, կանգնում են այս ճանապարհի մեջտեղը, իշտում են գնանք, տենանք այդ ինչ է լսում, ինչ է կանում, ինչ մեր պապեկան յուղը 200 տարի է գյուղատնտեսություն, մենք բարով վերով ապրում ենք, իրար արգում սիրում ենք, ընդ հազարատ հարց ենք լուծել, ինչ է
Որ ինչ է նստած մեր հարցը, ո՞վ է գործ։ Հետևաբար,